Տատ, այս Շիկահողում դուք սահմանի բերան եք, անվտանգ ձեզ զգում եք, թե չէ։ Ես անվախ եմ, վախող չեմ, ինչ էլ լինի։ Էս, չգիտեմ, սեպտեմբերի 22-ն էր, երբ որ թիվեր, գիշերը կրակում էին, ես էլ մենակ, մենակ ստեղ։ Մեր այնտեղ այն սարի տակին մեզ չաստ ունեինք, պոստ ունեինք։ Այնտեղից կրակում էին, ես էլ քնած էի, չէի իմանում, տղաս դուր զանգել ասում է, մամա, կռիվը սկսել է, գիտես, ասում չէ։ Վեր կաս գնա ապաստարանը։ Ասում է, մեռնի, մա չեմ գնալու, ես ապաստարան մեր խիլը կլուբի մոտ է, վերևից է գալիս։ Հա։ Հա, այնա կլուբի տակ են, ժողովուրդ, քետ ծմպա, մենակ դու տղա, ինձ սան, ասամ, չեմ գնա, դուրս եմ գալիս, այնտեղ երկար բալկոն ունենք, բալկոնով նայում, տեսնում, ոնց են կրակում, մերոնք են կրակում, նրանց իձին, հենց նենց բարադի կրակում են էլ, թե վախեցնելու, թե իրոք տեղը գիտեն, չեմ կարող ասեմ։ Կրակում է, ես էլ դուրս էի գալիս նայում, չէի վախենում։ Արդեն սովորել եք, դրա համար չեք վախենում։ Դե սովորել եմ, համ էլ, դե հա, էլի սառնասիրտ եմ, սիրտս պնդա։